Տավրոսապյան, ես ձեզ հարգել եմ։ Իհարկե։ Թալինի ԿՊԱ-ական համայնքապետ Տավրոսապյանը, որ Մայրաթորի դեմ Փաշինյանի արշավի ակտիվ մասնակիցներից է, արցախցի կնոջն է զգուշացնում։ Այդ պահվածքով Հայաստանում երկար չեն ապրի։ Շատ ճիշտ եք ասում, հենց այն շարունակվի ճիշտ եք ասում, չենք ապրելու, փաստը վառապացույց։ Ինչի՞, ես էլ է թշնամունը դրա համար։ Սոցիալական ցանցերում մի տեսանյութ է տարածվել, թե ինչպես է Թալինի համայնքապետը վիճում արցախցի կնոջ հետ։ Ըստ Արցախ լրատվականի Արևի Գրիգորյանն է, 9 երեխաների մայր։ 2023-ին 9 երեխայի հետ բռնի տեղահանված ու ներքին Սասնաշեն հասած կնոջից ԿՊԱ-ական Սափյանը պահանջում է, որ հիշի, ով է Հայաստանում իրենց կացարան տվել երեխաներին օգնել։ Այս տունը որ բնակում եք ումն է։ Տունը իմն է այս պահին։ Ով է տվել այդ գումարը։ Այդ գումարը տվել է պետությունը, ոչ թե անձամբ ես իմ իշմարտիկ իրանց գրպաներում։ Տեսեք, պետության գլխին կանգնած է մենք, եւ պարոն Փաշինյանը։ Ես ուրախ եմ, շարունակեք։ Իսկ այդ ծեր տան երեխաներին ով է օգնել առաջին օրը։ Ասում եմ, ես շնորհակալ եմ եղել այն մարդկանց, ովքեր որ օգնել են։ Ծպտունները դուրս չգա։ Ես լուրջ եմ ասում, ամեն չափ ու սահման ունի։ Ծպտունները Ղարաբաղի պաշտոնյա նախկին։ Ուրեմն չգիտեմ, ինչ-որ պսևդոէլիտայի ներկայացուցիչ է։ Մեկի ծպտունը դուրս չկա։ Մեկի ծպտունը դուրս չկա, ամեն ինչ չափ կա, սահման կա։ Մեկի վերընկեք տեղներդ, ներվերներիս հետ մի խաղացեք, վերընկեք տեղներդ։ Ղարաբաղցիների հասցեին վարչապետ Փաշինյանի այս խոսքերից հետո Արցախի նախկին պաշտոնյա Ֆելիքս Գաբրիելյանն էլ Պաշտպանության նախարարությունից ծանուցում է ստացել, որ ազատի բնակարանը։ Երևանյան այդ տունը նա որպես ծառայողական կեցավայր էր ստացել 2008-ին կառավարության որոշմամբ, երբ Հայաստանի Պաշտպանության նախարարության ռազմական խորհրդի անդամ է եղել։ Արցախցիների ովքեր Հայաստանում բնակարան են ստացել զինվորական ծառայության հիմքով։ Նրանց նկատմամբ այդպիսի գործողություններ են տեղարկում։ Գաբրիելյանի փաստաբան Ռոման Երիցյանը 10 հոգանոց ընտանիքին տնից հանելու որոշումը կապում է Փաշինյանի վերջին հայտարարությունների ու նախընտրական զգուշացումների հետ։ Ավելի քան համոզված եմ։ Ֆելիքս Գաբրիելյանն Արցախում տարբեր պաշտոններ է զբաղեցրել։ 12 տարի զինկոմիսարիատն է ղեկավարել, Պաշտպանության բանակում է պաշտոն ունեցել։ Ադրբեջանի վերջին հարձակման ու Արցախի հայաթափման ժամանակ բնապահպանության ոլորտն է ղեկավարել։ Տարիներ առաջ Երևանում ստացած նրա բնակարանը 60 քառակուսի մետր է։ Ապրում են մեծ ընտանիքով։ Ինչու հանկարծ որոշեցին, որ 18 տարվա կեցավայրը պետք է հիմա լքի։ Ինչ հիմքով։ Պաշտպանության նախարարության մամուլի խոսնակը չպատասխանեց հարցերը, գրավոր պահանջեց։ Իսկ փաստաբանի խոսքով շատ կարճ են հիմնավորել։ Բնակարանը հատկացվել է ոչ իրավաչափ։ Գրեթե 19 տարվա վաղեմություն ունեցող վարչական ակտը փորձում են դիտարկել ոչ իրավաչափ։ Առանց որևէ պարզաբանման կամ առանց որևէ փաստական հիմնավորման։ Արցախցի նախկին պաշտոնյան չի պատրաստվում դուրս գալ բնակարանից, դիմելու են դատարան։ Փաստաբանի տեղեկություններով նա միակ արցախցին չէ, որ այս օրերին նման ծանոթում է ստացել։ Թե հստակ քանիսն են նախարարությունից, սա էլ դեռ չի հաջողվել ճշտել։ Այլ արցախցիների եւս ուղարկվել են։ Կարող եք անուններ կամ տվյալներ ասել, թե դեռ չեք։ Կարող ասել, դրանք հիմնականում Պաշտպանության նախարարության բարձրաստիճան զինվորական սպաներն էին։ Քննիչներն էլ Արցախի վերջին նախագահ Սամվել Շահրամանյանի հեռախոսն են արգրավել։ Ըստ նրա փաստաբան Երիցյանի, ադրբեջանական վերջին հարձակման օրերին Արցախում բենզալցակայանի պայթյունի հետ է կապված։ Շահրամանյանի ծառայողական մեքենան էլ 2 տարի առաջ են արգրավել, քննչական գործողություններ կատարելու հիմնավորմամբ ու մինչ օրս չեն վերադարձրել։ Ես չեմ ուզում սեթևեթե, ես ուղիղ ասել եմ, որ ես չեմ կարող թույլ տալ, որ Հայաստանի Հանրապետության մեջ երկրորդ պետություն լինի։ Արցախցիները կարող են զրկվել նաև Հայաստանում իրենց վերահսկողության տակ գտնվող միակ գույքից, մշտական ներկայացուցչության շենքից։ Անցած տարի դատախազությունը դիմել է դատարան, որ անվավեր ճանաչեն Արցախի կառավարության սեփականության իրավունքը։ Դատարանի որոշումը դեռ չկա։